Այսօր մանկական Եվրատեսիլ 2013-ին ընդառաջ մամլո ասուլիսն է, արդեն դարձել է ավանդույթ, ամեն Եվրատեսիլից առաջ մենք հավաքվում ենք և ամփոփում ենք այն բոլոր անելիքները, որոնք պատրաստ են արդեն Կիևի համար, այս անգամ արդեն Կիևի համար։ Թույլ տվեք ներկայացնել այսօրվա խոսնակներին, ինձնից աջ նստած է մեր մասնակիցը Մոնիկա Ավանեսյանը, որը կներկայացնի Հայաստանը մանկական Եվրատեսիլ 2013-ին Shock of Factory երգով։ Shock of Factory երգը գրել է Մոնիկա Ավանեսյանը և Էմմա Ասատրյանը, նա հանդիսանում է համահեղինակը, ինչպես նաև Մոնիկայի վոկալի ուսուցչուհին։ Եվ իհարկե մեր կողմից շատ սիրված երգչուհի։ Այսպիսի ուրախ թիմով, կարծում եմ արդեն համուզվեցի երեխաների աշխուժությունից, մենք պատրաստվում ենք մեկնել Կիև այս կիրակի օրը, և արդեն գիտեք, որ նոյեմբերի 30-ին տեղի կունենա մրցույթը։ Մրցույթը բաղկացած կլինի մեկ փուլից, ինչպես որ լինում է մանկական Եվրատեսիլում, ի տարբերություն մեծերի, և այն թիվը, որի ներքո մենք ելույթ կունենանք, ասեմ, որ դա պարզ կլինի ամսի 25-ին, երբ տեղի կունենա պաշտոնական վիճակահանությունը, այսինքն դեռևս այս պահին մենք չգիտենք, թե որերորդն ենք ելույթ ունենալու, Մոնիկան իր ձեռքով կհանի իր թիվը, հուսանք, որ հաջողակ թիվ, և այդ թիվը նրան հաջողություն կբերի։ Մենք սիրով պատրաստ ենք ձեզ հետ կիսվել բոլոր այն ինֆորմացիաներով, բոլոր այն տեղեկություններով, այն գաղտնիքներով, որոնք մենք ունենք, պահպանել ենք, պահել ենք մինչև այս օրը, ասենք, որ շատ համեղ շոկոլադին բնորոշ ելույթ է լինելու, իդեպ կարող եք հյուրասիրվել մեր Shock of Factory-ից այստեղ։ Մոնիկան է պատրաստել։ Այո, Մոնիկան է պատրաստել մեր սիրելի գործընկեր Գուրմե Դուրմեի միջոցով, շնորհակալություն նաև նրանց։ Փոփոխություններ լինելու են թե բեմադրության, թե հագուստի առումով։ Առաջին անգամ մեր հագուստների հեղինակներ Ֆայինա Հարությունյանը, այս անգամ դիմեցինք Լիլիթ Մարկարյանին և արդեն ունենք նոր հագուստներ, կփոխվի նաև բեմադրությունը և դեկորացիան այն, որը որ ունենք, և փոփոխություններ լինելու տեքստի մեջ, կլինի գերկշռող մասը հայերենն է լինելու և նշվելու է, որ մենք պատրաստում ենք հայկական շոկոլադ, Armenian chocolate։ Մոնիկա Ավանեսյանը և ես համահեղինակ ենք։ Եվ երաժշտության և խոսքերի, և գործիքավորել է Հայաստանի Հանրապետության լավագույն գործիքավորողներից մեկը Մարտին Միրզոյանը։ Ասենք, որ բեմադրության հեղինակը Վահան Բադալյանն է, ռեժիսոր, հեռուստական ղեկավարը։ Այո, և ամբողջ մտահղացումը կարծես թե նրանն է, ի սկզբանե եղել է և նախընտրական փուլին։ Ասենք, որ շոկոլադե ֆաբրիկա է ներկայացվելու, անգլերեն factory, և այնտեղի բոլոր աշխատակիցները, ինչպես տեսնում եք, ձեր առջև նստած են։ Ես ներկայացնեմ իմ ընկերներին, նրանք պատրաստում են հայկական շոկոլադ, շատ համեղ, Գիսանեն, նա կարելի ասել ճստիկ բիզիզի դերն է խաղում, նա միշտ ուշանում է, փնթի է, չի կարում իր գործը միջև վերջ կատարել, նա ծույլիկն է մեր խմբի, ծույլիկ Լուսիսին, նա ծույլիկ է, միշտ ալարում է, կարելի ասել, իր գործը անի միջև վերջ, իսկ Ադրիաննան և Վիկտորիան, Լիլին, Միլին, նրանք շատ թիթիզներ են և ամեն պարտաճանաչ, միշտ անում են ինչպես, որ ես եմ ցանկանում, միշտ իրենց գործը կատարում են շատ լավ, իսկ Վահագը, Չաղլիկ Չակին, նա շեֆ խոհարարն է, նա պատրաստում է շոկոլադ և բոլորին դիտողություն է անում, թե ավելի շատ, բայց երևի Գիսանեին է դիտողություն անում, նա միշտ իր գործը սխալ է անում, կարելի ասել, Վահագը, Չաղլիկ Չակին, նրանց բոլորին դիտողություններ է անում։ Քանի որ չենք սպասում, որ մենք կհաղթենք, և Կիևում ես ուզում եմ շատ լավ ներկայացնել իմ հայրենիքը, Հայաստանը, բայց ամենակարևորը ուզում եմ գոհացնել իմ ուսուցչուհին Էմմա Ասատրյանին և ջութակի պրոֆեսորին Արմեն Հարությունյանին, քանի որ նա իմ ջութակի ուսուցիչն է, նա է ամեն ինչ ինձ սովորացրել ջութակի վրա, ոնց նվագեմ, բոլորին ուզում եմ նախ-առաջինը գոհացնել և հայրենիքս լավ ներկայացնել։ Իսկ Կիևում էլ չեն սպասում, որ կհաղթես։ Կիևում սպասելիքն չգիտեմ ոնց կստացվի Կիևում։
Ուզում եմ լավ հորիզոնականում զբաղեցնեմ։ Ոկո, չէ։ Ես էլ եմ ասում։